հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ես կցանկանայի նաև ասել հարգելի պարոն Թովմասյան, եթե նա այստեղ լիներ, բայց ցավոք սրտի պարոն Թովմասյանը չի եկել, և ստիպված պետք է իր բացակայությամբ այս ամենը խոսենք, և ես որպեսի մեզ չստացվի, որ պարոն Թովմասյանի բացակայությամբ այստեղ իր մասին ենք խոսում, որպեսի պատկերացնեմ ես որոնք են նրա փաստարկները, և նայեցի նրա երեկվա հարցազրույցը, և հարցազրույցը նայելուց հետո նաև հասկացա, թե ինչու չի եկել պարոն Թովմասյանը, պարոն Թովմասյանը չի եկել, որովհետև նա չունի լուրջ փաստարկներ հակադարձելու այս ամենին, հիմա կբացատրեմ, թե ինչու։ Տեսեք, ինչ հարց ենք մենք այսօր քննարկում։ Ըստ էության, ես այդ հարցը տվեցի պարոն Գրիգորյանին, ես իհարկե իրավաբան չեմ, բայց ես այսպես եմ հասկանում։ Մեզ տրվել է հետևյալ հարցը. արդյոք կան հիմնավոր կասկածներ առ այն, որ Հրայր Թովմասյանը կարող է լինել անաչառ, արդար, անկողմնակալ դատավոր։ Պարոն Գրիգորյանի ներկայացրածից գոնե ինձ համար ակնհայտ էր, որ այո, այդ հիմնավոր կասկածները կան, և հիմա ես կներկայացնեմ, թե ինչու, հա, որովհետև մի կողմից, առաջի փաստ առաջին, հա, մենք բոլորս գիտենք, որ Հրայր Թովմասյանը եղել է նախկին իշխանության մի մասը, և ոչ թե պարզապես եղել է նախկին իշխանության մասնիկ, այլ եղել է առանցքային դերակատարներից մեկը։ Սահմանադրություն գրել պատահական մարդու չեն վստահում, վստահում են առանցքային դերակատարին։ Դրա համար, օրինակ, ԱՄՆ-ում սահմանադրության հեղինակները կոչվում են հիմնադիր հայրեր, հա, ես հիմա չեմ քննարկում, դա լավ էր, թե վատ էր, որ Հրայր Թովմասյանը նախկին իշխանության առանցքային դերակատար էր, գուցե դա շատ լավ էր, և գուցե, ի վերջո, 100 տարի հետո, մեր ժողովուրդը դրա համար շատ լավ բառերով կհիշի պարոն Թովմասյանին, բայց դա փաստ է, բոլորը գիտեն, որ նա առանցքային դերակատար էր նախկին իշխանության մեջ։ Երկրորդը, սահմանադրական դատարանում լսվում է գործ, որը առնչվում է նախկին իշխանության հետ։ Նորից ես չեմ քննարկում, թե այդ գործը, այդ գործի մանրամասներին ես ընդհանրապես չեմ անդրադառնում, այդ գործի մասին ես որևէ կարծիք չեմ հայտնում, բայց ակնհայտ է, որ այդ գործը առնչվում է նախկին իշխանության հետ։ Հարց, արդյոք նախկին իշխանության առանցքային դերակատար Հրայր Թովմասյանը կարող էր լինել անաչառ դատավոր այդ գործում։ Հիմնավոր կասկած կա, այստեղ կա։ Արդյոք Հրայր Թովմասյանը ինչ-որ քայլեր ձեռնարկեց, որպեսզի այդ կասկածը փարատվի։ Թե ինչ քայլեր պետք է ձեռնարկվեր, կարծում եմ ավելի մանրամասն կրկնելու կարիք չկա, պարոն Գրիգորյանը շատ մանրամասն սա ներկայացրեց։ Եվ հիմա, եթե պարոն Թովմասյանը այստեղ լիներ, մենք իրան հարց կտայինք, թե ոնց եք մեկնաբանում այս իրավիճակը։ Պարոն Թովմասյանը այստեղ չէ, բայց երեկվա հարցազրույցում նրան այդ հարցը տրվեց, և նրա պատասխանը պարզապես ապշեցուցիչ էր ինձ համար, նա ըստ էության ասեց հետևյալը, ես բառացի եմ ասում, ասեց, ես այն մարդը չեմ, վերջ, դա էր նրա փաստարկը, նա ասեց, որ ես այն մարդը չեմ, որ ով էլ գա, հա, չեմ ուզում հիմա կրկնել իր այդ բառերը մանրամասն, ով էլ գա, ես իմ խղճի վրա հիմնված որոշում կընդունեմ, վերջ, այսքանն էր պարոն Թովմասյանի փաստարկը։ Ինձ համար կներեք, բայց այս փաստարկը բավարար չէ, հետևաբար ես ունեմ հիմնավոր կասկածներ պարոն Թովմասյանի անաչառության վերաբերյալ, և ես գտնում եմ, որ մենք որպես ազգային ժողով պարտավոր ենք սկսել այս գործընթացը, որպեսզի այդ հիմնավոր կասկածները կամ փարատվեն, կամ հաստատվեն։ Այս հարցազրույցում պարոն Թովմասյանը էլի հետաքրքիր մի բան ասեց, կոչ արեց ազնվության, ասեց, որ պատգամավորներին կոչ եմ անում, որ ազնիվ լինեն, չեմ հայելու դիմաց կանգնեն, ասեն շուրբաներ և այլ են, ես էլ եմ կոչ անում բոլորիս ազնվության, եկեք մենք ազնիվ լինենք մեր առջև, հա, և հայելու առջև կանգնելով կամ առանց դրա, եկեք կանգնենք և ասենք, արդյոք մենք կարող ենք ասել հետևյալ, հա, նախադասությունը և ազնիվ լինել մեզ հետ, ես որևէ կասկած չունեմ, որ Հրայր Թովմասյանը անաչառ, անկողմնակալ, արդար դատավոր է։ Կարծում եմ շատ քիչ մարդիկ կլինեն այս դահլիճում, ովքեր կարող են նման բան ասել և որևէ կասկած չունենալ դրա վերաբերյալ, հա։ Հետևաբար կարծում եմ պարզ է, որ մենք այսօր պետք է սկսենք այս գործընթացը, և ես կրկնվում եմ, բայց ուզում եմ նորից պնդել, հա, և դրա վրա ուշադրություն հրավիրել, որ սա դատավճիռ չէ, մենք ընդհանրապես գործընթաց ենք սկսում։
Հա, եւ այստեղ այս գործընթացը սկսել է միանգամայն ամբողջապես մեր որպես օրենսդիր մարմին, մեր լիազորությունների շրջանակում է եւ ավելին դա մեր պարտականությունն է։ Եվ սրանից ելնելով ես նաեւ ուզում եմ կոչ անել իմ կողմից շատ հարգված Բարգավաճ Հայաստանի մեր գործընկերներին։ Ես հասկանում եմ, իհարկե դուք արդեն որոշակի դիրքորոշում եք արտահայտել, բայց կարծում եմ որևէ խնդիր չի լինի, եթե նորից քննարկվի այս հարցը եւ կարծում եմ, եթե փոխվի ձեր դիրքորոշումը եւ դուք միանաք մնացած խմբակցությունների, դրանից միայն ձեր վարկը կբարձրանա եւ ձեր ընտրողները դրանից միայն էլ ավելի շատ ձեզ կհարգեն։ Կամ եթե օրինակ որոշում ընդունվի ազատ քվեարկության եւ այլն եւ այլն, ի վերջո դա ձեր գործն է, բայց ես կոչ եմ անում եւս մեկ անգամ անդրադառնալ այդ հարցին, որովհետեւ սա շատ կարեւոր խնդիր է մեր երկրի համար եւ այստեղ կարծում եմ, որ մեր բոլոր քաղաքացիները, անկախ նրանից թե ում են քվեարկել, ակնկալում են, որ ազգային ժողովը կկատարի իր պարտականությունը եւ կսկսի իր գործընթացը։ Այսքանը, շնորհակալություն։